Ազգային մրցունակության զեկույցի արդյունքներով Հայաստանը 1 տարում դիրքերը բարելավել է 3 կետով, զբաղեցնելով 79-րդ տեղը։ Սակայն սա ընդհանրացված ցուցանիշ է եւ ներկայացնում է երկրի տարբեր ոլորտների վիճակը։ Մեզ համար առաջընթաց ապահովող կետերից 3-ը մրցունակության ոլորտինն են։ Տեղական մրցունակության ուժգնության ցուցանիշներով մեր առաջընթացը 28 կետով է, ԱՊՀ երկրների շարքում առաջատար ենք։ 19 կետով առաջատար ենք նաեւ հակամենաշնորհային քաղաքականության արդյունավետության ցուցանիշով։ Օրինակի համար ասեմ, որ Վրաստանից առաջ են 41 կետով, Ադրբեջանից 30 կետով, Ուկրաինայից 40 կետով։ Երրորդ ցուցանիշը շուկայում մրցակցության վրա գերիշխող դիրք ունեցող տնտեսվարողների ազդեցությունն է։ Այս ուղղությամբ Հայաստանի առաջընթացը 15 կետով է։ Հիմա 148 երկրների թվում 75-րդ տեղում ենք։ Այն դեպքում, երբ Ուկրաինան 132-րդ տեղում է, Մոլդովան 133, Վրաստանը 119 եւ այդպես շարունակ։ Կան ոլորտներ, սակայն, որտեղ անելիքները շատ են, ընդգծում է վարչապետն ու ներկայացնում Հայաստանի 5 ուշագրավթերություններն ու առավելությունները։ Առաջին առավելությունը նոր բիզնես սկսելու համար անհրաժեշտ գործընթացների թիվն է։ Այս ցուցանիշով աշխարհում 10-րդն ենք, աշխատանքի ընդունվելու եւ աշխատանքից ազատվելու գործելակերպով 12-րդը, պետական քաղաքականության մշակման գործընթացի թափանցիկությամբ 24-րդը, ներդրողների պաշտպանության ուժգնությամբ 25-րդը, իսկ պետական կառավարման բեռի ուղղությամբ 34-րդը։ Հարաբերական թերություններից առաջինը կառավարման դպրոցների որակն է, այստեղ 120-րդ տեղում ենք, երկրում տաղանների պահպանման ունակությամբ 121-րդ, մաքսային գործընթացների բեռով 123-րդ, արտաքին շուկայի չափի համաթվով 127-րդ, իսկ համախառն ներքին արդյունքով արտահանման մասնաբաժնով 139-րդ։ Այս հաշվետվության մեջ մանրակրկիտ ներկայացված են նաև այլ գերատեսչություններին վերաբերող խնդիրները. կրթական համակարգ, առողջապահական համակարգ, որտեղ մենք այս հաշվետվության մեջ մեր դիրքերը վատացրել ենք։ Եվ պետք է մանրակրկիտ ուսումնասիրենք, թե ինչ քայլեր պետք է ձեռնարկենք, որպեսզի այստեղ մենք կարողանանք վերականգնել մեր դիրքերը։ Վարչապետը բոլոր նախարարություններին հանձնարարել է, որպեսզի ուսումնասիրեն այս հաշվետվությունն ու իրենց ոլորտները բարելավելու համար 1 շաբաթում առաջարկներ ներկայացնեն։ Աննա Գրիգորյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։